Երեկ երեկոյան մանկական երկաթուղու տարածքից կենտրոն ոստիկանություն են բերման ենթարկվել 7 աղջիկներ։ Պատճառն այն է, որ նրանք աչքի են ընկել իրենց ոչ սովորական արտաքինով։ Բացի այդ, աղջիկների ձեռքին նաև հուշանվեր է եղել՝ գանգի և սրերի տեսքով։ Ոստիկաններին թվացել է, որ նրանք էմո սուբմշակույթի կրողներ են։ Սովորական տեսք չունի, ինչպես բոլորը։ Ուրեմն դու կասկածյալ ես։ Իրանք մեր հետ ուղղակի չպարզեցին այդ խնդիրը և շատ բռնի, շատ վատ ձևով մեզ մտցրեցին մեքենաներ ու տարան քաղմաս։ Ոստիկանատանը ոչ միայն կոպիտ են վարվել աղջիկների հետ, այլև մեղադրանքներ հնչեցրել։ Միթան դուք սատանիստներ եք, ձեզ մոտ էս ինչ եք պահում, շատը ոչ թե իրանք խորացան նրա վրա, որ մեր ձեռքը զենք կա, այլ որ գանգ է։ Ես էլ դառա իրանց համար էմո, դառա սատանիստ, որտեղ պերսինգ ունեն։ Բայց ես էմոյի նման չեմ էլ հագնվում, բայց իրանք ընդհանրապես անվտանգ մարդիկ են։ Իրանք իրանց համար են ապրում, յուրաքանչյուր մարդ, եթե ուզում է ինքնասպանի, կգնա ինքնասպան կլինի, ինքը էմո է, չէ, չէ։ Թեև ոստիկանները նրանց ազատ են արձակել առանց գործ հարուցելու, սակայն աղջիկները դժգոհ են։ Երիտասարդների վրա է դա ազդում։ Այսօր դրությամբ դպրոցներում եւ տարբեր տեղեր, բանը, ոստիկանություն է մտնում, ոստիկանությունը ինչ իրավունք ունի մտնի դպրոց։ Քնարիկ Իսոյան, Արամ Մնացականյան, Այբ Ֆ։